Նոր մոտեցում, նոր ձևաչափով Հայաստանի Հանրապետական կուսակցության 16-րդ համագումարի երիտասարդական հավաքը տարբերվում է նախորդներից։ Խոսք ու զրույցի միջոցով տարբեր ոլորտների հայտնի գործիչները երիտասարդ հանրապետականներին ներկայացնում են հաջողության հասնելու իրենց պատմությունները։ Այսպես հաջողության հասնելու համար պետք է չհամաձայնել, պետք է անհարմարությունները փորձել փոխել, փոխակերպել։ ՀՀԿ երիտասարդական կազմակերպության նախագահ Կարեն Ավագյանի խոսքով անհատների ու գործիչների հաջողակ պատմությունները երիտասարդների համար կարող են վարակիչ լինել։ Երիտասարդները համոզվելու են եւս մեկ անգամ, որ մեր երկրում հաջողություններ հասնելու հիմնական ճանապարհը, հիմնական այդ ամբողջ գործընթացը կախված է բացառապես իրենցից, եւ եթե իրենք ունեն ցանկություն, իրենք ունեն վստահություն, ունեն համապատասխան գիտելիքներ, անպայման այդ հաջողությունները կհասնեն նաև իրենց։ Խոսք ու զրույցների ձևաչափից հետո հերթնավակ գործընկերների հետ տնտեսության, արդարադատության, անվտանգության, ֆինանսների, ներքաղաքական եւ միջազգային օրակարգի հիմնախնդիրների քննարկումներն են։ Առանցքում ՀՀԿ 16-րդ համագումարում նախագահի երիտասարդ քաղաքական գործիչներին ուղղված 7 խորհուրդները ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար Հրայր Թովմասյանին օրինակ հարցրել են. Ինչ անել, որ երկրում արդարություն լինի։ Այդ հարցի պատասխանը շատ պարզ է։ Ամեն մեկը սկսում է ձեզանից և վաղը և իր խղճի հետ սկսում է տալու առնել, թե այն ինչ որ ինքը անում արդար է, թե ոչ։ Ես խորամանկության դիմեցի և մի քիչ այլ մոդել փորձեցի կիրառել, սկզբից ես էի հարցերը տալիս, պարզապես բացելու համար թեման, և ամենահետաքրքիր դիսկուսիան գնաց հետևյալի շուրջ, թե ինչ առաքելություն ունի հայը Հայաստանում։ Ինչու ենք մենք ապրում Հայաստանում եւ ինչու ենք ուզում, որ ունենանք առանձին պետություն։ Ով ինչպես են կալել նախագահի խորհուրդները, ինչ հարցեր են առաջացել, ինչ է պատրաստվում անել եւ ինչպես, այս ամենը մանրամասն ներկայացրեցին հենց նախագահ Սարգսյանին։ Սերժ Սարգսյանը հաճախ է հանդիպում երիտասարդների հետ, խոստովանում է, որ դա է ձեռքը հասարակության զարգերակին պահելու լավագույն միջոցներից մեկը։ Երիտասարդների աչքը սուր է, նրանք էմոցիոնալ են, անմիջական են, և նրանց բարձրացրած հարցերը միգուցե որոշ մարդկանց դուր չեն գալիս, կամ էլ այդ մարդիկ այդ հարցերը կարևոր չեն համարում, բայց ես խորապես համոզված եմ, որ այդ հարցերը առնվազն ապագայի օրակարգային հարցեր են։ Նախագահը կարևորեց միասնականության գաղափարը, օրինակ բերելով մարզական խաղերը, նա նշեց, որ երբեմն թերացել ենք թիմային խաղերում, ուստի երիտասարդներին հորդորեց միշտ հանդես գալ միասնական։ Հենց այդ տեսանկյունից էլ երիտասարդներին պատմեց նախորեին Դիլիջանում կայացած հանդիպումը զորացրված զինվորների հետ։ Զինվորներ եմ ասում, որովհետև նրանք չեն համարում, որ իրենց պարտքը կատարել են եւ վերջ։ Նրանք համարում են, որ իրենց ինկերները մնացել են այնտեղ, նրանք համարում են, որ դեռևս մեր անվտանգության խնդիրները, մեր ազգային խնդիրները լուծված չեն և պատրաստ են ցանկացած պահի միանալ իրենց ինկերներին։ Նրանց աչքերում ես տեսա ոգի, նրանք ավյուն ունեն, նրանք համարձակ են և հաստատական։ Եվ անկասկած մենք շատ հանգիստ խղճով կարող ենք նրանց վստահել մեր երկրի ապագան։ Սերժ Սարգսյանն ընդգծեց, որ այսօր էլ երիտասարդները մեծ ներգրավվածություն ունեն երկրի կառավարման գործում։ Նա հիշեցրեց երիտասարդ նախարարների անուններն ու բոլոր նրանց, որոնց պատասխանատու պաշտոններ են հանձնված։ Նախագահի աշխատակազմի ղեկավարի մասին նոր խոսում եք, Արմենե Գևորգյան։ Պաշտպանության նախարարի մասին խոսում եք, Վիգենե Սարգսյան։ Մենք ունենք քաղաքապետ Տարոն Մարգարյան երիտասարդ, մենք ունենք Գյորգի Կուտոյան ազգային անվտանգության ծառայության տնօրեն երիտասարդ, մենք ունենք Արփինե Հովանեսյան արդարադատության նախարար, սրանք ոլորտներ են, որոնք կենսական, ուղղակի կենսական անհրաժեշտություն են մեր պետության և մեր ժողովրդի համար։ Մենք պետք է նրանց բոլորին սատարենք, մենք պետք է իրար սատարենք, որովհետև նրանց հաջողությունը, այլոց հաջողությունները ուղղակի մեր ընդհանուր ձեռքբերումներն են, մեր ժողովրդի հաջողություններն են։ Սրանք օրինակներ են, որոնք ապագայում պետք է բազմապատկվեն։ Խոսելով կառավարության համակարգային բարեփոխումների մասին, նախագահը շեշտեց, առանց երիտասարդության ակտիվ մասնակցության լուրջ փոփոխություններ չենք կարող ունենալ։ Նրա խոսքով պետք է միավորվել ընդհանուր գաղափարի, այլ ոչ թե ինչ-ինչ անձնական շահերի կամ քաղաքական նկարտումների շուրջ։ Մենք փոքր ենք թվականակով
քիչ ժողովուրդ ենք։ Ուստի մենք պետք է շատ ուշադիր լինենք իրար նկատմամբ, պետք է հարգալից լինենք, պետք է հանդուրժող լինենք։ Չի կարելի բզկտել մեր ժողովրդին և չի կարելի մարդկանց հանել իրար դեմ։ Մեզ պետք է միավորի մեր ընդհանուր գաղափարը, այլ ոչ թե ինչ-ինչ անձնական շահեր կամ քաղաքական նկարտումներ։ Նախագահը երիտասարդների հետ հանդիպումը եզրափակեց ամենակարևորով. Բարեկեցիկ հասարակության մեջ ապրելու համար երիտասարդը պետք է լինի ակտիվ և ունենա քաղաքացիական դիրքորոշում։ Դիանա Ներսիսյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։